Բարև ձեզ, ես Վալերիկն եմ Արցախից, ծնվել ու Ստեփանակերտում 9 տարեկանում է, շատ եմ կարոտալ մեր տոնը, երկու հարկան եղել է մեր տոնը, ինձ երկու հատ վիլիսապետ ելել, մինը պապիկս էլ է տված, մինը երկու օր քշելում էլ հատոքի տեղան հանվել ենք։ Մեծ դոմիկ ալել, մեջին է խաղալիքներ, ինձ շատ խաղալիքներ ալել։ Ես հիշում եմ մի օր գազ լույս չիլել, ես ու պապաս գցանք ցամաք փետ բերելու։ Մեզ պառնիկներ ելել, ես ու պապաս միշտ պառնիկների մի գործ ենք անելիս։ Ես կարոտամ թաղի խոցը, իմ թաղս, միշտ յուրացն հետ խաղ ենք անելիս։ Խաղ ենք լա կազմակերպելիս։ Ես շատ եմ կարոտը Արցախը, ուզում գանք Արցախ։ Ես միշտ իբի եկեղեցի եմ դիմում, աղոթում որ վեքանք Արցախ։ Ես հիշում եմ մի օր կուճի վախտը պիքանա վերմլանգած, պապիկը դրանից հետո պիները տեր վեր չընկնիմ։ Վե ես կամ Արցախ առաջինը քինանում իմ պապիկներս հանգիստը։ Նոր էլ հետո էլ տոնքամ։